Ողջույն։ Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Այսօր ես իմ հաղորդում ուզում եմ սկսել Գարեգին Նժդեի խոսքերով։ Հայրենիքը պետք է սիրել անկախ նրա քաղաքական ռեժիմից եւ անկախ մեր քաղաքական համոզմունքներից։ Այսօր այդ սիրո ջատագողներից է մեր հաղորդման դիմանկարի հյուրը եւ որին ուզում եմ սիրով ներկայացնել ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ Հայկ Մարտիրոսյան։ Ողջույն Հայկ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ինչպես Արա Պապյանն է ասում, լավ ասենք, թեև չեմ կարծում, թե որևէ հայ մարդ այս օրերին կարող է լավ լինել։ Հարաբերական լավ։ Հարաբերական լավ, քանի որ դեռ կանք այդքան։ Պետք է ապրենք եւ պետք է լավ լինենք, որ կարողանանք շարունակել այն գործը, որ յուրաքանչյուր մարդ սկսում է։ Հայկ, ես ուզում եմ քեզ ծանոթացնել մեր Լոս Անջելեսաբնակ հայ Հարությանը։ Մի քիչ կուզենայի պատմեիր քո մասին, ով է Հայկ Մարտիրոսյանը եւ ինչու է հենց ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ, որտեղ բազում կուսակցություններ կան, չնայած ես գիտեմ, որ ձերը կուսակցություն չէ, բայց քաղաքական ուղղվածություն կա, այ ինչի ես ընտրել հենց ազգային ժողովրդավարական Բևեռը եւ այնուհետեւ կխոսենք Բևեռի ծրագրերից, նպատակներից, գործերից եւ հետագա անելիքներից։ Նախ ես չեմ ընտրել Բևեռը, մենք ընտրել ենք միմյանց, Բևեռն ընտրել է ինձ, ես ընտրել եմ Բևեռին, բայց դա մի քիչ ավելի խորը արմատներ ունի, իրականում, քանի որ մեր գաղափարները իմ եւ Բևեռի մյուս անդամների, մասնավորապես խորհրդի անդամների 99%-ով համընկնում են եւ այդ 1%-ը, որը ես պայմանականորեն եմ ասում, վերաբերում է ընդհանրապես տարբեր անկարևոր դետալների, ապա կարելի ասել 100%-ով համընկնում են, ապա բնական է, որ պիտի այդ միացումը եւ սերտաճումը տեղի ունենար։ Ասեմ նաեւ, որ այս գաղափարներով չէ, որ ես ծնվել եմ, ես եկել եմ սրան աստիճանաբար, այնպես ինչպես կարծում եմ, իմ կարծիքով Բևեռի անդամներից շատ-շատերը, եթե չասեմ բոլորը, մենք բոլորս որոշակի ճանապարհ ենք անցել, այդ թվում եւ հատկապես քաղաքականության մեջ, վստահաբար ունեցել ենք սխալներ, թերացումներ, բաց թողումներ, ունեցել ենք ամենայն հավանականությամբ կամ վստահաբար մոլորություններ, բայց կարծում եմ, որ հիմա եկել հասել ենք մի աստիճանի եւ մի կետի, որտեղ մենք հասունացել ենք քաղաքականապես եւ գաղափարապես եւ այն կետում ենք, որտեղ սխալվել այլևս թերևս չի կարելի կամ նաեւ դրա հավանականությունն է քչացել, որովհետեւ որոշակի ճանապարհ կա անցած եւ շատ բան սկսել ենք հասկանալ արդեն բավական ժամանակ։ Սա այն մասով, թե ինչպես ես հայտնվեցի Բևեռի խորհրդի կազմում, ասեմ, որ 2016 թվականից Բևեռի կորից հանդիսացող այն ժամանակ Բևեռ չէր, մարդկանց հետ նույն գաղափարական ընդհանրությունը եկել է հրապարակ, իմ մասով ես եւ Արա Պապյանը միաժամանակ ենք սկսել մերձենալ մեր գործընկերներին, ընկերներին եւ գաղափարակիցներին։ Ինչը վերաբերում է ազգային ժողովրդավարական Բևեռին, Բևեռը վերկուսակցական կառույց է, թեև ազգային ժողովրդավարական Բևեռ անունով կուսակցություն մենք նույնպես ունենք, բայց ասեմ ձեզ, որ եթե չեմ սխալվում, Բևեռի խորհրդի անդամներից միայն մեկն է ազգային ժողովրդավարական Բևեռ կուսակցության անդամ։ Մենք շատ ավելի։ Բայց դա կապ ունի ձեր Իհարկե, այո, բայց մենք վերկուսակցական շարժում ենք եւ մենք ամենախոշոր այսօր շարժումն ենք ըստ էության Հայաստանում, մենք ըստ էության ամենախոշոր իսկական ընդդիմադիր ուժն ենք Հայաստանում եւ աճում է մեր ուժը եւ թափը։ Ինչ վերաբերում է անձամբ ինձ, ապա կարծում եմ շատերը գիտեն, ես ծնվել եմ։ Այդ ձեր անցած ճանապարհը։ Ես ծնվել եմ մտավորականի ընտանիքում, մայրս Խաչատուր Աբովյանի ընտանիքից է եւ վերջինն է, որ ծնվել է Աբովյանի տանը, հայրս ականավոր գիտնական, մտավորական հասարակական գործիչ Արտաշես Մարտիրոսյանն է, որը նաև քաղաքականության մեջ բավական լուրջ ազդեցություն ուներ, թեկուզ ոչ շատ բացահայտ կերպով, եւ իմ քաղաքական հայացքները ձևավորվել են հիմնականում հորս ազդեցության ներքո, բայց նաև ասեմ, որ երկար տարիներ բնակվելով Նյու Յորքում եւ
տեսնելով հայ ժողովրդին բախտակից մեկ-երկու այլ ժողովուրդների Նյու Յորքում ապրող մոտեցումները եւ լուծումները, որոնք իրենք գտել են իրենց համար, իմ գաղափարները առավել բյուրեղացան։ Ասեմ, որ 18, 19, 20, 21 տարեկաններում ես իհարկե էլի ազգային միտումներ եւ մղումներ ունեի, բայց ինքս տառապել եմ այն ախտով, որով շատերը հիմա շարունակում են տառապել եւ եթե այն ժամանակ դա ներելի եւ թույլատրելի էր 18, 19, 20, 21 տարեկան մեր մասած ոչ շատ խելացի պատանուն կամ երիտասարդին, ապա այսօր այս ժամանակներում դա աններելի է, հատկապես 30-ից բարձր մարդկանց, եւ այդ գաղափարները կամ այդ հավատը բան միտքը նա է եղել, որ կարելի է գտնել խաղաղ համագոյակցության բանաձև Հայաստանի հարևանների հետ, որ թերևս նրանք փոխվում են եւ այլն եւ այլն, բայց հետո իհարկե կյանքը եւ փորձառությունը եւ նաեւ մասնագիտացումը քաղաքականության մեջ արդեն պրոֆեսիոնալ առումով եւ այն կրթությունը, որ ես ստացա, ինձ բերեց հանգեցրեց այն մտքին, որ ցավոք սրտի դա մեր ընտրությունը չէ եւ մեզանից ոչինչ կախված չէ եւ դա ցավոք սրտի անհնար է։ Պետք է ընտրել իսրայելցի ժողովրդի, հրեա ժողովրդի մոտեցումը թշնամիների նկատմամբ, որը բավական հետաքրքիր եւ արդյունավետ մոտեցում է։ Շատ չկենտրոնանամ սրա վրա, ես քաղաքականության մեջ բավական երկար ճանապարհ եմ անցել, թեև շատ ակտիվ քաղաքականության մեջ գտնվում եմ թերևս 2016 թվականից, բայց դրանից առաջ էլ եղել եմ հասարակական կյանքում դեռ շատ երիտասարդ տարիքից։ Ասեմ, որ ամենակարևորը ես համարում եմ մարդու ինքն իր վրա աշխատելու կարողությունը եւ ցանկությունը, եւ դա շարունակական process է։ Հատկապես Միացյալ Նահանգներում կամ բոլոր հնարավորությունները զարգանալու, ինքնակրթվելու եւ կամ բոլոր հնարավորությունները ճահճանալու։ Եվ մարդկանց մեծամասնությունը ցավոք սրտի, ովքեր գալիս են Հայաստանից, այստեղ նախընտրում են ճահճանալու ճանապարհ կամ տարվում են այլ բաներով։ Ես մեծ եւ լուրջ ջանքեր եմ գործադրել ճիշտ հակառակ ուղղությամբ եւ գնահատում եմ շատ այն մարդկանց, որոնք իհարկե կան այստեղ, ովքեր չեն ճահճացել, այլ փորձել են նույն ճանապարհով գնալ։ Եվ Բևեռի կազմում, խորհրդի կազմում ես փորձում եմ իմ կյանքի ընթացքում եւ նաեւ կրթությամբ ձեռք բերած տարբեր մոտեցումները կիրառել, որովհետեւ դաշտը փոխված է, քաղաքական դաշտը եւ պիտի ավելի փոխվի եւ որովհետեւ մենք հրճակել ենք գաղափար եւ նպատակակետ, որ մենք պետություն ենք ստեղծելու, որտեղ Հայաստանը պետություն չկա, Հայաստանը ոչ միայն ձախողված պետություն է, failed state, դասական քաղաքագիտական բնորոշմամբ ամբողջությամբ համապատասխանում է ձախողված պետության բնորոշմանը, ոչ միայն այդպես է, այլև ուղղակի պետությունը անեացած է եւ դա արվել է 30 տարիների ընթացքում, վերջակետին է հասցվել հենց այս օրերին։ Պետություն ստեղծելու համար դու պիտի բոլորովին նոր մոտեցումներ անես եւ պիտի շատ կտրուկ լինես։ Ունեք այդ մոդելը։ Մոդելը ունենք, ամեն ինչ ունենք, ասեմ ձեզ, որ ես առօրյա կյանքից Հայաստանի կտրված լինելով երկար տարիներ, բայց ապրելով Նյու Յորքում, նաև զուգահեռաբար ամեն վայրկյանյա ռեժիմով ապրելով Հայաստանում, փոխաբերական առումով, շատ ազդված եւ զարմացած էի տեսնելով Բևեռի խորհրդում հատկապես այնպիսի բարձր պրոֆեսիոնալիզմ, այնպիսի բարձր գիտակցություն միջազգային հարաբերությունների, տնտեսության հարցերի, անգամ սոցիալական հարցերի, որ թվում է թե պիտի որ մեր ֆորմատի մարդկանց հետ գոնե մասնագիտական առումով առաջնային կապ չունենար, բայց ես այնպիսի տպավորվածություն ունեմ նաև մեր աշխատանքի ոճից, որ այդպիսի բաներ անգամ Նյու Յորքում շատ քիչ եմ տեսել եւ ասեմ, որ ոչ միայն մոդելներ ունենք, այլև մոդելների մոդելավորում էլ ունենք եւ յուրաքանչյուր հարց քննարկում ենք երկար ժամեր շարունակ, բարձրագույն պրոֆեսիոնալիզմ կա, որը եզակի է, թերևս աննախադեպ է Հայաստանում եւ ես չեմ գովում նրա համար, որ ինքնանպատակ լինի։ Ես ասում եմ ճշմարտությունը եւ այո, կա։ Ես կարծում եմ, որ այսօր մենք ենք այն ուժը, որը ունակ է եւ որը պարտավոր է եւ պետք է պետություն կառուցի, հակառակ պարագայում Հայաստանում իշխանության կգան թուրքերը
եթե նրանք դեռևս չեն եկել։ Չեմ կարծում, թե չեն եկել, կարծում եմ թուրքերն իշխում են Հայաստանում, բայց կգան նաև բացահայտորեն այսպես էթնիկ թուրքեր ուղղակի իշխանության, ամեն ինչ դրան է գնում, Հայաստանը այլ խոսքերով ասած չի լինի։ Այո, մենք շատ պրոֆեսիոնալ մոտեցումներ ունենք եւ գնում ենք առաջ եւ չենք կանգնելու, այդ մասին բազմաթիվ անգամներ ես ասել եմ։ Էլի Գարեգին Նժդեի խոսքերից ասում այն հայրենիքը, որը ապագան վտանգված է, նա վերադաստիարակվելու կարիք ունի, նրա ժողովուրդը։ Ինչպես վերադաստիարակենք մեր ժողովրդին, ինչ լծակներ կան, որովհետև այսօր ես երբ sense կողքի աչքով կամ հենց մեջը նայում եմ, ժողովուրդը մոլորության մեջ է, արդեն չգիտի ում հավատա, ինչպես հավատա, որովհետև անընդհատ ինքը հայտնվում է մի խաբեության մեջ, նորից մի ուրիշ խաբելության, մի տաշտակից դուրս է գալիս, կեղտոտ ընկնում է մի ուրիշ տաշտակը, ինչ կարելի է անել, որ ժողովուրդը հավատա հենց ձեզ։ Պետք է ժողովուրդը ընդհանրապես աչքերը բացի, որպեսզի հավատա մեզ, պետք է լսի մեզ։ Նրանք, ովքեր լսում են մեզ, լսել նկատի չունեմ, լսել անել, նկատի ունեմ ունկ ընտրել։ Ովքեր ականջալուր են լինում մեզ, հավատում են մեզ, որտեվ անկեղծությունը կեղծել հնարավոր չէ, որովհետև բովանդակությունը կեղծել հնարավոր չէ, եւ ժողովուրդը իմաստուն է։ Դուք մի ձևակերպում արեցիք, ինչպես վերադաստիարակել կամ դաստիարակել, ես չեմ կարծում, որ մեր ժողովուրդը չարաճճի ժողովուրդ է կամ անկարգ ժողովուրդ է, որին պետք է վերադաստիարակել։ Ես կարծում եմ, որ մեր ժողովրդին դարձրել են հաշմանդամ։ Ես կարծում եմ շատ ավելի վատ, այո, զրկել են տարբեր ֆիզիկական կարողություններից, բայց ֆիզիկական ոչ բառացի բնականաբար, զրկել են ազատությունից, զրկել են շատ բաներ տեսնելու հնարավորությունից, հոգեբանորեն աշխատել են եւ խեղել են ժողովրդի բազում մոտեցումներ կամ ընկալումներ եւ արժեքային համակարգն են խեղել։ Դա արել են ոչ միայն 30 տարի, այլև դրանից առաջ 70 տարի բոլշևիկյան կարգերի, խորհրդային կարգերի հաստատումից ի վեր եւ անգամ դրանից առաջ։ Ռուսական կայսրության կազմ դառնալուց անմիջապես, մտնելուց անմիջապես հետո։ Ես կարծում եմ, որ պիտի հասարակությունը, այո, հասարակություն ունենք, որը դեգրադացված է, որը ոչնչացված է ըստ էության, որն այլևս որևէ արժեք չունի, բայց ժողովուրդ ունենք, որը դեռևս ունի մեծ պոտենցիալ, որը ազնիվ է, որը լավն է, բայց որը ճիշտ ուղղորդման կարիք ունի։ Հիմա ինչպես անել, որպեսզի հավատան եւ ձեր ասելով եւ շատ ճիշտ եք ասում, հիասթափված են եւ հիասթափությունը չլինի եւ մեզ հավատան, մենք նախընտրական արշավ չենք վարում։ Մենք պայքարում ենք ժողովրդի ապրելու իրավունքի համար։ Եթե չհավատան, իրենց ընտրությունն է լինելու քաղաքացիների մարդկանց, ուրեմն մեռնելու են։ Եվ շատ հստակ է դրված, ես համեստություններ, ձևեր չեմ թափելու այստեղ, չեմ ասելու, կամ բևեռը կստանա ժողովրդի վստահությունը եւ կառաջնորդի ժողովրդին դեպի փրկություն, կամ Հայաստան չի լինի։ Սա չհամարեք քաղաքական մեսիջ, սա չհամարեք մեծամտություն, սա փաստ է, որովհետև եթե նայում ենք դաշտին, շատ ցավոք սրտի, իրոք ցավոք սրտի ամենայն անկեղծությամբ չենք տեսնում այլ ուժեր, որոնք առաջարկում են դեղատոմս մի բանի, մի հիվանդության, որը տևում է 100 տարի եւ որի արդյունքում Հայաստանն անընդհատ անդամահատվում է եւ ժողովուրդն արնահոսում է եւ ժողովուրդը ոչնչանում է։ Այսօր այդ եզակի ուժը, որը դա անում է եւ առաջարկում է դեղատոմս իրավիճակը եւ բովանդակությունը փոխելու, ազգային ժողովրդավարական բևեռն է կամ կարճ ասած բևեռը։ Ցավոք սրտի միայն այսօր այդ իրավիճակն ենք տեսնում, ասում եմ ցավոք սրտի, որովհետև շատ լավ կլներ, որ մենք ունենայինք այլ ուժեր նույնպես հրապարակում, որոնք ազնվորեն կդավանեին, եւ այստեղ ուզում եմ ասել ազնվորեն կդավանեին մեր գաղափարները, ոչ թե մեկ երկու կմիանայիք միմյանց, կմիանայինք, թեկուզ կմրցակցեինք եւ այլն, բայց գոնե դաշտում մենք կռիվ չէինք տա այն ահռելի հզոր կենտրոնների դեմ միայնակ, որոնց դեմ մենք տալիս ենք, ունենայինք ներքին դաշնակիցներ։ Բայց ոչինչ, ես վստահ եմ, որ ժողովուրդը պիտի արթնանա, որտեղ ճանապարհը միշտ քարքարոտ է լինում։ Այո, որտեղ ինքնապահպանման բնազդը չի կարող չաշխատել այսպիսի ինքնաոչնչացման գծի մեջ։ Ինչու են հիասթափված, ես կարծում եմ, որ դա հասարակության անդամների, առանձին անդամների խնդիրն է, որ հիասթափված են, թող հիասթափված չլինեն։ Ես հիասթափվելու շատ ավելի հիմքեր ունեմ, որովհետև երկար տարիներ դրսում եմ ապրել եւ կարող էի մեծամտաբար նայել իրավիճակին կամ
ինքս ինձ հեռու պահել, բայց ընդհակառակը ես գնացել եմ Հայաստան եւ նետվել եմ հորձանուտի մեջ եւ թշնամիներ վաստակելով, թշնամիների քանակը մեծացնելով մենք բոլորս գնում ենք առաջ, որովհետեւ մենք գործ ենք անում եւ այդ գործը մեր ժողովրդի եւ մեր հայրենիքի փրկության գործն է, էլի թող ճոռոմ չհնչի, այդպիսի իրավիճակ է ստեղծվել։ Ցավոք սրտի այդպես է, դա այնպիսի պատասխանատվություն եւ ծանրագույն աշխատանք է, որ մենք հետ չենք ուզի փրկությամբ զբաղվել։ Շատ ավելի կարևոր գործեր կարելի է անել։ Մենք փրկիչներ չենք, այո, փրկիչը մեր դեղատոմսը, որը մենք առաջարկում ենք։ Հիմա, որ ասում եմ, խնդիրն է այդ մարդկանց, գիտեք ինչ կա, մարդիկ ունենում են անձնական մակարդակով, այս օրինակը բազմաթիվ անգամներ բերում եմ, մարդիկ ունենում են տհաճ հարաբերություններ, մարդիկ ունենում են տոքսիկ, թունավոր հարաբերություններ, ունենում են սարսափելի քիչ ամուսնական հարաբերություններ, հետո բաժանվում են եւ հիասթափություն է լինում, արդյոք դա նշանակում է, որ չպետք է այլևս նոր մեկին գտնեն եւ պետք է ատեն բոլորին եւ մարդկությանը եւ կանայք տղամարդկանց ատեն, տղամարդիկ կանանց ատեն, եթե իրենց կինը կամ 3-րդ, 4-րդ կինը կամ 5-րդ, 6-րդ ամուսինը վատն է եղել անընդհատ։ Ոչ, պիտի անընդհատ թափ տաս եւ շարժվես առաջ, եւ որքան սխալվում ես, այնքան պիտի փորձես սխալները շտկել, ոչ թե տեղում դոփես եւ ասես ես հիասթափվեցի, էլ ոչ ոք չկա եւ այլն եւ այլն։ Կա այլընտրանք, այդ այլընտրանքը այսօր բևեռն է, որը նեղ կուսակցություն չէ, որը վերկուսակցական շարժում է, որը մոբիլիզացնում է այսօր ամբողջ հայ ժողովրդին եւ մեր ժողովրդի գիտակից հատվածները, ոչ բոլոր գիտակից հատվածները, բայց գիտակից հատվածների մի զգալի մասը գալիս է դեպի բևեռ, որովհետև լուծում են փնտրում մարդիկ եւ այդ լուծումը գտնում են մեր առաջարկած դեղատոմսի մեջ, մեր ճանապարհային քարտեզի մեջ, մեր քաղաքականության մեջ, մեր առաջարկած լուծումների մանրակրկիտ եւ բազմաթիվ անգամներ ներկայացրած պլանի մեջ։ Ովքեր չգիտեն, կարող են այցելել մեր YouTube-յան էջ, յուրաքանչյուր հարցազրույց մեզանից որևէ մեկի կարող են դիտել, այդտեղ նաեւ ռուսերեն նյութեր կան, ես մի քանի անգամ անգլերենով եմ տվել հարցազրույցներ, կարող են դիտել եւ հասկանալ, կարող են մեր էջերին հետեւել, իմ էջին, Արա Պապյանի, Ժիրայր Սեֆիլյանի, Վարուժան Ավետիսյանի, Վահե Գասպարյանի, Արթուր Այվազյանի, մնացած բոլոր անդամների, ես չեմ հիմա իմ բոլոր գործընկերներին նշեմ, Ալբերտ Բաղդասարյանի, Արմենակ Գյուրեղյանի, Եղիշե Պետրոսյանի, Գարեգին Չուքազյանի էջերին կարող են հետևել եւ տեսնել, թե մենք ինչ ենք խոսում, մենք ինչ ենք ասում ընդհանրապես, մենք ինչ ենք առաջարկում։ Ժողովուրդը պիտի հասկանա, որ տանը նստելով, կոմայի մեջ մնալով, հիասթափվելով, ջայլամային քաղաքականություն որդեգրելով, խնդիրը եւ փոթորիկը չի անցնելու, ընդհակառակը, մենք ամեն օր տեսնում ենք, որ դավաճանական ռեժիմը, որն արդեն դավաճանական էլ չի, ուղղակի բառացի թշնամական է, որտեղ ամբողջությամբ դարձել է թշնամի ռեժիմ եւ անցել թշնամու կողմը, դա արդեն դավաճանությունից էլ անդին է, ամեն օր քայլեր է անում Հայաստանը վերացնելու, ոչնչացնելու եւ թշնամուն հանձնելու ուղղությամբ, ամեն օր, եւ դա վաճառում է ժողովրդին որպես փրկություն, որպես լավ բաներ, որպես խաղաղության դարաշրջան եւ այլն եւ այլն։ Ինչ պիտի արվի, կամ կկործանվենք, որի ուղին մենք բռնել ենք, անշեղորեն հիմա գնում ենք դեպի դա, կամ պիտի փորձենք մեկ այլ բան, որը 30 տարի գումարած 70 տարի չի արվել։ Այսինքն հստակ պիտի հասկանանք, եթե դու անում ես մի բան 100 տարի շարունակ, նախ Խորհրդային Միության ժամանակ, հետո դրանից հետո, եթե մենք անում ենք դա եւ տեսնում ենք, որ անընդհատ արդյունքը նույնն է, ինչ պիտի անենք։ Չես կարող նույն բանը անել եւ ակնկալել այլ արդյունք։ Պիտի փորձենք նոր դեղատոմս եւ այդ դեղատոմսը մենք առաջարկում ենք։ Մենք առաջինն ենք եւ Հայաստանում եզակի ենք դրանով, որ առաջարկել ենք եւ անում ենք այն, ինչ երբևէ չի արվել եւ շատերը սկզբում շոկի մեջ էին, հիմա հասկանում են։ Սա է խնդիրը, այնպես որ ինչ անել, որ զարթնեն, մենք ինչ հնարավոր է անում ենք։ Եվ մի բան էլ ասեմ, մի քանի անգամ ասել եմ, մեզ հաճախ որոշ տխմարներ մեղադրում են, ասում են խոսում եք միայն գործ արեք, ինչ անենք գործ անենք, այսինքն ասֆալտ փռենք, թե վերելակներ փոխենք, ինչ գործ են ակնկալում, թե վերկանանք գնանք այլ պետությունների ղեկավարների հետ բանակցենք։ Դուք ապուշ չեք, այսինքն ինչ պիտի անի քաղաքական ուժը բացի նրանից այնինչ անում է, այն քաղաքական ուժը, որը իշխանություն չի։ Միայն իշխանությունը կարող է գործնական քայլեր կատարել։ Եվ ասեմ այդպիսի տխմարներին եւ նաեւ այն մարդկանց, ովքեր չեն մտածել այդ մասին, քաղաքական գործիչների եւ ոչ իշխանական քաղաքական ուժի միակ անելիքը խոսելն է։
Խոսքը Աստվածաշունչն է ասում նաև ի սկզբանե էր խոսքը սարսափելի կարևոր գործիք եւ զենք է։ Պատական չի, որ այսօրվա փաշինյանական ռեժիմը խոսքի համար մարդկանց դեմ քրեական գործեր է հարուցում, սահմանափակում է խոսքը, պատական չի, որ բոլոր բռնատիրություններում կամ թշնամու կողմից հարձակման ենթարկվող երկրներում խոսքը արգելված է գրեթե, եւ այն խոսքը, որը մենք ենք բերում, դա այն է, ինչ մենք անելու ենք։ Որովհետև խոսքը հզոր ուժ է։ Այո, խոսքը ուժ է, խոսքը զենք է, խոսքը գործիք է։ Աշխարհի բոլոր երկրներում խոսքով են մարդիկ գալիս իշխանության, խոսքով են երկիրը կառավարում կամ երկիրը առաջ տանում կամ կործանում։ Նիկոլ Փաշինյանը օրինակ մեր խորին համոզմամբ իր խոսքով խաբեց ժողովրդին, եկավ իշխանության խոսքով, հետո գնաց թուրքերի եւ ադրբեջանցիների հետ այլ բան խոսեց, մի բան խոսեց, որին ինքը հավատում էր եւ դա բոլորովին այլ բան էր, ինչ ինքը ասում էր հայ ժողովրդին, եւ այդ խոսքը դարձրեց գործ եւ Հայաստանը դրեց ոչնչացման ճանապարհի վրա։ Մենք խոսում ենք, բայց նաեւ մենք անում ենք ավելին, քան խոսում ենք, մենք մեր խոսքը տեղ հասցնելու համար գործադրում ենք այսօրվա պայմաններում եւ այսպիսի քաղաքական հետապնդումների պարագայում, ինչպիսին մենք ականատես ենք լինում, օրինակ ակնհայտորեն մեր աչքի առաջ ռեժիմը անուղղակիորեն Վարժան Ավետիսյանին սպանում է։ Մի բացառիկ մարդու փայլուն ուղեղի եւ աննկարագրելի հայրենասերի եւ նվիրալի։ Եվ մենք իրազեկում ենք ժողովրդին, մենք ֆիզիկապես փողոցներում ենք, մենք ֆիզիկապես հանրահավաքներ ենք անում եւ մի բան էլ ասեմ, որ ինձ միշտ հուզում է, երբ որ մտածում եմ այդ մասին, որ տեսնում եմ, լինի Երևանում, լինի Բրյուսելում, լինի Փարիզում, լինի, չգիտեմ, Գերմանիայում կամ լինի Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, թե Նյու Յորքում, թե Նյու Ջերսիում, թե Վաշինգտոն DC-ում, թե Երևանում կրկնեմ, մեր աջակիցները դրանք խիստ գաղափարական մարդիկ են, որոնք նվիրյալներ են։ Եվ այդ նվիրյալությունը, որ տեսնում ես, դա սարսափելի հզոր ուժ է, որը կասեցնել հնարավոր չի։ Ցույց տվեք ինձ մեկ այլ քաղաքական ուժ, որն այսօր առանց մարդկանց կաշառելու ընդհակառակ այդ մարդկանց շնորհիվ է գոյատևում, որևէ տեղից, որևէ օլիգարխից, որևէ կենտրոնից աշխարհակաղակական գումար չի ստանում, եւ այսպիսի նվիրյալներ ունի, որոնք գիշեր-ցերեկ գործ են անում հանուն գաղափարի։ Իրենք մեր համար չեն անում։ Իրենք Բևերի համար չեն անում, իրենք Բևերի մաս են, Բևերի խորհրդի համար չեն անում, իրենք անում են գաղափարի համար, երկրի համար, հայրենիքի համար եւ հայ ժողովրդի համար։ Հիմա ովքեր չեն տեսնում, իրենց խնդիրն է, բայց ցավոք սրտի իրենց խնդիրը նաեւ մեր խնդիրն է դառնում, որտեղ իրենց լռությամբ եւ անգործությամբ իրենք մեզ բոլորից դատապարտում են մահվան։ Եվ այս վիճակը պիտի փոխվի, մարդիկ պիտի սթափվեն, պիտի հասկանան, որ չի կարելի ձեռքերը ծալել, հուսահատվել, դա նշանակում է վիզը դեմ տալ կտրելու, իսկ այդ վիզը կտրողները դանակները սրած կանգնած են եւ դանակը արդեն մոտեցրել են մեր պարանոցին։ Այո։ Շատ ոգևորիչ էր։ Ես ինքս էլ ներքուստ ոտավառվեցի եւ ոգևորվեցի, որովհետեւ իրականություններ եւ շատ իրատեսեր են, ինչ որ ասեցիք։ Այդ ձեր կարևոր ծրագրերից մեկն էր, որովհետեւ ես այդ օրը ներկա էի Վիլսոնյան պայմանագիրը։ Իրավարար վճիռը։ Ինչպես։ Իրավարար վճիռը։ Իրավարար վճիռը։ Ինչպես եք տեսնում դրա իրագործումը եւ ինչ լծակներ կան, ինչպես կարող եք դա հասցնել իր կետին։ Հնարավոր բան է դա։ Շատ լավ հարց եք տալիս, շնորհակալ եմ եւ շատ կարեւոր հարց եք տալիս, որտեվ այդ հարցը այլ երանգով եւ այլ մտայնությամբ արդեն բացասական ձևով տալիս են եւ փորձում են ծաղրի առարկա դարձնել, փորձում են մեզ վարկաբեկել իբրև թե իրենց կարճ խելքով, ցույց տալու համար, որ իբրև թե մենք երասկոտներ ենք, հիմար ոչ միտի հողականներ ենք, իբրև թե Արցախը։ Դե երազելն էլ վատ բան չի, բոլոր երիտասարդ երազանքներ երբեմն իրականություն դառնում են։ Այո, Google-ն էլ, Apple-ն էլ, երկուսն էլ երազանքով են սկսվել գարաժից եւ ավտոտնակներից եւ անձեռոցիկների վրա, բայց դա թողնենք մի կողմ կորպորատիվ աշխարհը, ես բերեմ քաղաքական պատմությունից օրինակ, որ բազում անգամներ մեջ են բերել։ Հրեաները իրենց հայրենիքը կորցրեցին 2000 տարի առաջ, վտարվեցին եւ ապրում էին Սփյուռքում։ Եվ 2000 տարի գոյատևեցին, 2000 տարի ամեն տարի Աբ ամսի 9-ին, հրեական Աբ ամսի 9-ին, որ իրենց ողբերգության օրն է, Երուսաղեմը կորցնելու, իրենք պայմանական ինչ որ պատի տակ որպես տաճարի պատ լաց էին լինում
եւ ասում էին, որ հաջորդ տարի Երուսաղեմում։ Եվ մի անգամ Նապոլեոնը անգամ դրան ականատես եղավ եւ հարցրեց ինչ են ուզում հրեաները, ինչու են լաց լինում, եւ իրեն պատասխանեցին, որ իրենք ուզում են Երուսաղեմը, ասեց ինչքան ժամանակ է որ կորցրել են, ասեցին 2000 տարի։ Եվ Նապոլեոնը պատասխանեց, ասեց ուրեմն նրանք կստանան իրենց Երուսաղեմը։ Եթե 2000 տարի հիշում են, պայքարում են եւ նշում են դա եւ ասում են հաջորդ տարի Երուսաղեմում։ Եվ հրեաները ստացան իրենց Երուսաղեմը։ Հայ ժողովուրդը ցավոք սրտի ներարկվել է դավաճանական ստոր եւ սինլքոր գաղափարներով հիմա, որ պետք է լինել իրատեսական եւ հաշտվել կորուստների հետ, իսկ դա նշանակում է հաշտվել առաջիկա կորուստների հետ նույնպես։ Իսկ դա անվերջ ցիկլ է, որը ավարտվելու է միայն հայության վերացմամբ, որովհետեւ շատ քչերն են հասկանում ցավոք սրտի, որ այն թշնամին, որ մենք ունենք, դա պայմանական թշնամի չէ եւ դա ժամանակավոր թշնամի չէ։ Դա մի պետություն է եւ մի հասարակություն է, որը եկել է Ալթայից, ռուսական եւ ղազախական հատվածում Ալթայ է կոչվում, հակառակ կողմում չինական հատվածում Շինջան է կոչվում, այդ տարածաշրջանից եւ մայրցամաքի մի ծայրից հասել է մյուս ծայր, ոչնչացրել է ժողովուրդների, կերել է պետություններ, հիմնադրել է պետություն, ձուլել է իր մեջ ահռելի թվով էթնոսների, այդ թվում մասնավորապես հայերին եւ հույներին, եւ մեծիվ մասամբ հայերին եւ այսօրվա Թուրքիայի ազգայնական հայատյաց թուրքերի գերակշիռ մեծամասնությունը ամենայն հավանականությամբ, եթե դիվանագիտորեն ձևակերպեմ, ծագումով հայեր են եւ հայի գեն ունեն, հա, ինչպես հայերը սիրում են ասել հայի գեն, այ հայու գենը այդ թուրքերի մեջ շատ կա, որտեղ ձուլվել են եւ ընդունել են թուրքականություն եւ թրքություն։ Եվ այդ ժողովուրդը եւ այդ հասարակությունը եւ այդ երկիրը կանգ չի առնելու, իրենք հիմա ձգտում են հետ դեպի իրենց հայրենիք, բայց ոչ թե այստեղից քոչելով, այլ արանքում ընկած տարածքները միավորելով։ Եթե քարտեզին նայում եք, միակ խցանը ճանապարհին փոքրիկ Հայաստանն է։ Դրանից հետո ամբողջը սկսում է թյուրքական եւ թուրքալեզու աշխարհ։ Հետևաբար Հայաստանը ըստ իրենց ազգային գաղափարախոսության պետք է վերածվի մեջտեղից։ Հայաստանը չի կարող մնալ, իրենք թքած ունեն Հայաստանի խաղաղասիրության վրա, թքած ունեն, թե մենք ինչ ենք մտածում, թե մենք ինչ ենք ուզում, թե մենք ինչ ենք անում, հա, այդ Ժիրայր Լիպարիցյանները եւ այլ մարդիկ, ինչ որ թերմացքներ, ինչ որ դավաճաններ, որոնք խոսում են այն մասին եւ լևոնիզմով ախտահարված տականքներ, որոնք խոսում են այն մասին, որ պետք է լեզու գտնել, հիմա պետք է հաշտվել, պետք է ուղիղ սկսել խոսել թուրքերի հետ, որ ուրիշները չխոսեն եւ այլն, պետք է այլևս հաշվի առնել իրականություն է փոխվել, թուրքերի հետ պետք է հարաբերություններ կարգավորել։ Դրանք հայերին զրկում են ինքնապաշտպանության եւ վերապրելու բնազդից, ապրելու բնազդից եւ տանում են դեպի թշնամու երախը։ Թշնամին թշնամի է, որտեվ ինքն է եկել, գրավել է Բյուզանդիան, գրավել է Հայաստանը, ոչնչացրել է մեզ նաև ցեղասպանությամբ։ Բայց ես միշտ զարմանում եմ ինքը անգիտակցավ, այսինքն ոչ ցիվիլիզացված մի հատ ժողովուրդ, որը հավաքական ժողովուրդ է, մոնղոլ թաթարներ են, ինչի տալու։ Տեսեք, ես չէի ասի ոչ ցիվիլիզացված, որտեղ ցիվիլիզացված ազգերին գրավել են։ Վճռականության շնորհիվ են արել, նաև եթե նայենք, թե ինչպես են Կոստանդնուպոլիսը գրավել, շատ քչերը գիտեն մեզանում, բայց էլի ինչպես բայրակտարներ կիրառեցին եւ տեխնիկա գնեցին եւ կամայնություն դրսեւորեցին, այդպես օրինակ սուլթանի խորհրդականները եւ հատկապես մեծ վեզիրը անընդհատ խորհուրդ էր տալիս դադարեցնել պաշարումը Պոլսի, ասելով որ անհնար է գրավել, բայց հունգարացի մեկը եկավ եւ առաջարկեց նոր թնդանոթներ, որոնք ամենախոշորն էին այդ ժամանակ աշխարհում եւ որևէ մեկը նրան չէր հավատում, ծաղրում էր, սուլթանը վերցրեց պարազինության, զուլել տվեց եւ գիշեր ցերեկ հետեւողականորեն շապատներ շարունակ ռմբակոծեց Պոլսի պարիսները, մինչև Պոլիսն ընկավ եւ իրենք մտան եւ մորթեցին բոլորին։ Ֆանտաստիկ կամայնություն ունեն ի տարբերություն մեզ։ Դրա համար թշնամու պետք է լավ ճանաչել։ Ֆանտաստիկ, այո, ոչ մի թիզ հողական են եւ ես չեմ ասի չքաղաքակրթված, մեր իրենց թերագնահատելն է։ Մենք ենք այսօր չքաղաքակրթված վիճակում։ Տեսեք, պատմական քաղաքակրթվածությունը, բարձր մշակույթը եւ այլն, դրանք այսպես կենացների շուրջ հպարտանալու առիթ են միայն։ Իրական կյանքում պիտի նայես դու ինչ գաղափար ունես, ինչ նպատակ ունես եւ ինչպիսի վարքագիծ ես դրսեւորում։
վիկինգները միջնադարում սարսափելի ոչ քաղաքակրթված էին, ռեյդերությամբ էին զբաղվում, գնում էին Անգլիան, Ֆրանսիան, թալանում, մորթում, սպանում էին, բերում էին Սկանդինավիա, որտեղ ոչինչ չկար։ Այսօր սկանդինավները աշխարհի ամենակաղաքակրթված ժողովուրդներից մեկն են։ Այդպես եթե դատենք եւ մենք մտածենք, որ մենք նարեկացի ենք ունեցել, իսկ թուրքերը ոչինչ չեն ունեցել, կհայտնվենք ավելի վատ վիճակում, քան այսօր ենք, այսինքն չենք լինի։ Պիտի դադարենք այդ մոտեցումները ցուցաբերել եւ հասկանանք, որ մենք իրենցից սովորելու բան ունենք։ Մենք սովորելու բան ունենք հрьяաներից, որոնց մեզ ստիպել են ատել ռուսները, եւ այդ հակասեմիտիզմն էլ մցրել են հայերի մի զանգվածի մեջ եւ զրկել են մեզ հрьяաներից նաեւ ի թիվս այլ խնդիրներ լուծելու հрьяաներից օրինակ վերցնելու։ Պիտի հասկանանք, որ հսկայական աշխատանք ունենք մենք ինքներս մեզ վերափոխելու, այ որ ասում եք վերադաստիարակել, ինքներս մեզ պիտի դաստիարակենք։ Այո, վերադաստիարակվենք։ Եվ պիտի մեր մոտեցումները փոխենք։ Ասեմ, որ վերադառնալով նախկին թեմային, ասեմ, որ թուրքերը աշխարհի ամենակամային ժողովուրդներից են, երբևէ կանգ չեն առնում ոչինչի առջև եւ իրենց հիմնական գաղափարախոսությունը հետեւյալն է՝ մնալ եւ տարածվել։ Եվ դա անverջ process է։ Եվ երբ որ մենք այսօր ասում ենք, որ արևելքը չի ցանկանում, որպեսզի Հայաստանը վերանա եւ արևելքն է ի տարբերություն Ռուսաստանի փրկում Հայաստանին քաղաքականորեն, մասնավորապես Միացյալ Նահանգները, դա նրա շնորհիվ է, որ Միացյալ Նահանգները հասկանում է, որ թեև Թուրքիան ՆԱՏՕ-ի իր դաշնակիցն է, բայց Թուրքիան ինքնուրույն խաղացող է եւ վաղը իր համար դառնալու է Չինաստանից ավելի լուրջ մրցակից։ Եվ Միացյալ Նահանգները չի կարող թույլ տալ, որ այդ վերջին խցանը Հայաստանը դուրս թռնի արանքից, որպեսզի Հայաստանին ուտեն եւ դառնան Ամերիկայի մրցակից եւ Եվրոպան հեղեղեն։ Սա է խնդիրը։ Հիմա մեզանում այդ գաղափարները տարածվում են, որ կարելի է խաղաղություն եւ այլն եւ այլն, սա մեր վերջն է։ Մենք չենք հասկանում, որ մենք այլևս ոչ տարածք ունենք կորցնելու, ոչ էլ այս տարածքով ենք կենսունակ։ Հիմա Վիլսոնյան Հայաստանին։ Վիլսոնյան Հայաստանը մի բան է, որը ոչ թե երազանք է, ոչ թե ֆիկտիվ թուղթ է, որով մենք թափահարում ենք, որով մենք կերակրում ենք ժողովրդին, ինչպես տականքներն են ասում, բան հեքիաթներով եւ այլն, ոչ։ Դա մեր իրավական հիմքն է, դա մեր անձնագիրն է։ Մենք ասում ենք, ընդ որում ամենալավ անձնագիրը չի։ Մենք եթե իսրայելցի լինեինք, մենք պատմական հանգամանքները կհամարեինք անձնագիր, Վիլսոնյանն էլ հետը, ավելի հին, ավելի մեծ Հայաստանի կգնայինք։ Բայց այնուամենայնիվ սա միջազգային արդի կարգի նախնական շրջանում ստեղծված ամենակարևոր ծննդյան վկայականն է։ Այլ խոսքերով ասած, սա մեր կադաստրի թուղթն է մեր երկրի հայրենիքի նկատմամբ։ Անգլերենով ասած մեր title-ն է, մեր տան նկատմամբ։ Եթե դու չունես title, քեզ հանգիստ կգան, տնից դուրս կգցեն եւ որևէ մեկը քեզ չի պաշտպանի։ Հիմա այս գաղափարը նաեւ մեր կենսունակության գաղափարն է։ Այսօրվա սահմաններով Հայաստանը կենսունակ չէ։ Այսօրվա բնակչության քանակով Հայաստանը կենսունակ չէ, Հայաստանը չի ապրելու այսպես։ Այսօրվա գիտակցությամբ, որ ինչ ուզեցին տվեցիր, ընդ որում նրանք, ովքեր երբեք կանգ չեն առնելու, եւ մենք դա ամեն օր տեսնում ենք, շարունակելով մենք չենք ապրելու, մենք ոչնչանալու ենք, մենք դառնալու ենք աղվաններ։ Հետո գալու են, ասելու են, որ Երևանն էլ էր իրենց ճակերտներով ասած Երևանը, իրենցն է եւ աղվաններն էին այդտեղ ապրում, այդպես են ասելու։ Ուր են այդ աղվանները։ Այսօրվա մերպես են պահել իրենց եւ մենք հենց այդ անիվն է, որ փորձում ենք կանգնեցնել։ Հիմա Վիլսոնյան Հայաստանը դա նաեւ իրավական լրջագույն փաստաթուղթ է, որը գործում է։ Ինչի աշխարհը դա չի պարտադրում եւ այլն, լավ է անում, որտեվ եթե դու քո գաղափարները, քո սեփականության իրավունքը չես ցույց տալիս, չես թափարում, այլ ասում ես ես դա չունեմ, դա ոչինչ է, Սևրի պայմանագիրը ոչինչ է։ Պատկերացնում եք Հայաստանը միակ երկիրն է, որտեղ մենք ունենք անասուններ, ուրիշ բառ չեմ կարողանում գտնել։ Անասուններ, որոնք ասում են Սևրի պայմանագիրը վավերական չէ, Սևրի պայմանագիրը չի մտել ուժի մեջ, դա ոչինչ է։ Ամբողջ աշխարհը ընդունում է Սևրի պայմանագիրը, Թուրքիան սարսափում է Սևրի պայմանագրի հրապարակ գալուց կամ ցիտվելուց։ Հայաստանում կան այդպիսի ոչխարներ, որոնք այդպիսի բան են ասում։ Լիբանանը, Սիրիան, Իրաքը, Սաուդյան Արաբիան, Քուվեյթը, Բահրեյնը, Հորդանանը, այս բոլոր պետությունները ստեղծվել են Սևրի պայմանագրի արդյունքների հիման վրա։ Չեմ ասում պայմանագրով, արդյունքների հիման վրա։ Եվ Հայաստանի Հանրապետությունն էլ դրա արդյունքն է, մեծ իսկական Հայաստանի Հանրապետությունը։ Եթե առավել լայն սահմաններով նայենք 160,000 քառակուսի կիլոմետր։ Եթե դու հրաժարվում ես դրանից, գոնե իրավականորեն, եթե դու չես ձգտում դրան,
ապա դու այսօր սա էլ ես կորցնելու, որտեվ այդպեսին է քո հոգեբանությունը։ Տեսեք, վաղը մյուս օր, եթե դու այս գաղափարներով աճում ես եւ սերունդ ես ունենում եւ պայքարում ես եւ աշխարհին ասում ես, համապատասխան իրավիճակում Թուրքիան լուրջ կոնֆլիկտ է ունենալու տարբեր երկրների հետ։ Թուրքիան սկսվելու է տրոհվել։ Այդ պարագայում ոչ թե դու ես գնալու վերցնես, այլ քրդերն են տիրանալու քո երկրին, այլ այլոք են տիրանալու քո երկրին։ Արդեն տիրացել են այնտեղ այնքան քուրդ է։ Չէ, հասկանալի է, բայց քրդերից, օրինակ քրդերի մի մասը կարող է այնպիսի աշխարհակահաղական իրավիճակ լինի, որ ապրեն Հայաստանի կազմում։ Հայաստանի Հանրապետության մեծամասնություն։ Չէ, մեծամասնություն չեն կազմի, այդ ամեն ինչը տեսեք, ես հիմա այդ հաղորդումը չի, որովհետեւ մենք մանրամասն մոդելավորում անենք, բայց ամեն ինչի մեխանիզմը եւ տարբերակը կա։ Տեսեք փոքրիկ Իսրայելը ինչպես ընդլայնվեց, որտեվ գաղափար ունեին, իրենք Վիլսոնյան փաստաթուղթ չունեն։ Ես ես ասեմ, իսրայելցիները գնում են Պաղեստինյան ինքնավարության կամ Գազայի տարածքում, ասենք թե ինչ որ մի հատվածում, ինչ որ միտեղ փորում են, դուրս է գալիս մի անոթ, մի սափոր, մի կուժ կամ կարաս, վրան եբրայերեն գրերով 2000 տարի առաջվա։ Հանում են իսրայելցիները ցույց են տալիս, ասում են սա Ջուդեա է, սա Իսրայել է, սա Հրեաստան է։ Այստեղ հрьяաներ են ապրել 2000 տարի առաջ։ Եվ դարձում են, այո, Գոլանի բարձունքները Սիրիայից գրավեցին միջազգայինորեն ճանաչված տարածքեր։ Աշխարհը ասեց ձերը չի, ՄԱԿ-ը բանաձևեր ընդունեց, ասեց ձերը չի եւ այլն։ Իսրայելը ասեց մեր ապրելու համար սա կարևոր տարածք է, սա մերն է, սա Հրեաստան է։ Վերջ, թքած ունեն բոլորիդ վրա։ Պատմական փուլ եղավ Թրամփ, անմիջապես ճանաչեց Իսրայելի անբաժանելի մաս, հարցը փակվեց գնաց։ Մենք այդ թքած ունենալու արվեստը չունենք, որ կարողանանք այդ Այս թքած ունենանք, ոնց որ ունի Թուրքիան հիմա։ Ունենք, պատմության մեջ մենք դա արել ենք, մենք ունեցել ենք Սարդարապատ։ Հիմա չունենք։ Մենք ունեցել ենք Նժդեհ, մեզ հիմա զրկել են դրանից։ Մեզ հիմա դարձրել են անկամ ոչնչությունների հասարակություն եւ դա արել են հատուկ, դա արել են ռուսները եւ թուրքերը։ Զուգահեռաբար հստակ քաղաքականություն վարելով 100 տարի շարունակ, որտեվ տարածքը անչափ կարևոր է իրենց համար, բայց այս տարածքը պարզում է կարևոր չի այսօրվա հայերի համար։ Եվ սա պիտի կոտրվի, հայ ժողովուրդը եթե ուզում է ապրի, այդ կյանքը պիտի լինի ոչ թե Գլենդելում, անհայրենիքի կարգավիճակում, այլ պիտի լինի Հայաստանում։ Եվ դա պիտի հասկանանք, որ մենք ունենք բնական դաշնակիցներ։ Եվս մի տականքություն կա տարածված, որ ասում են աշխարհին մենք պետք չենք, ով եկավ մեզ օգնության կներեք, աշխարհը ուզում է օգնել։ Եթե դուք ունեք դավաճանական ռեժիմ, որն այդ օգնությունը մերժում է, եթե դուք որպես ժողովուրդ չեք ապստամբում այդ ռեժիմի դեմ, այսինքն ընդունում եւ հավանության եք արժանացնում նրա արածը, եւ այդ ռեժիմը ասում է Հայաստանը Հայաստան չի, Հայաստանը Թուրքիա եւ Ադրբեջան է, այդ դեպքում ինչի պիտի գան ձեզ օգնեն։ Վեր կացեք, ցույց տվեք ձեզ գետնի վրա, գործ արեք, ասեք, որ դուք սա եք պահանջում եւ աշխարհը կգա ձեզ օգնության։ Վրացիները ասին, որ իրենք չեն ուզում լինել ռուսական գաղութ։ Աշխարհը եկավ իրենց օգնության։ Ուկրաինացիները ասին, չեն ուզում լինել ռուսական գաղութ։ Աշխարհը եկավ իրենց օգնության։ Հասկանում եք, գալիս են օգնելու նրան, ով օգնություն է ուզում, ով կամք է դրսևորում։ Եթե դու նստած սպասում ես, որպեսզի արևմուտքը գա քեզ Արցախյան պատերազմի ժամանակ, երկրորդի ժամանակ օգնի, ուրեմն դու ապուշ ես, որովհետեւ այդ մարդկանց է վերաբերում առանձին անհատներին։ Որտեղ այդ ապուշները, ովքեր դա ասում են, չեն հասկանում, որ Հայաստանը արևմուտքի թշնամի Ռուսաստանի դաշնակիցն է, որը Հայաստանին վաճառեց Թուրքիային, իր իսկական դաշնակիցներին։ Որտեղ այդ մարդիկ չեն հասկանում կամ կեղծում են հասկանալով, որ դասական դավաճանություն է, որ դու չես կարող ամեն ինչ անել քո շահերին հակառակ 30 տարի կեղծ վերանկախացումից, որտեղ անկախացում չի եղել 91 թվականից ի վեր 30 տարի շարունակ ասել, որ Արցախը Ադրբեջանի մաս է, այդ մասը չեն հնչեցրել, բայց դա է եղել իմաստը։ Հետևաբար Արցախը անկախացել է եւ պիտի ինքնորոշվի։ Այսօր էլ կան տականքներ, որոնք ասում են, որ Արցախը ազգերի ինքնորոշման խնդիր է։ Ոչ, Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է, հենց այդ նույն կադաստրային փաստաթղթի հիման վրա։ Եվ երբ որ դու ասում ես, որ տարածքային ամբողջականությունը քո թեզն է, ոչ թե Ադրբեջանի, քո հիմքն է, աշխարհը դրան շատ ավելի լուրջ է վերաբերում, որտեղ եկեք ընդունենք, որ նույնպես հիմարություն կա, որ Հայաստանում ռուսական ռոպագանդայով մղել են մարդկանց ուղեղները։ Իբրև թե երկու հավասար սկզբուն կա միջազգային իրավունքում՝ ազգերի ինքնորոշում եւ պետությունների տարածքային ամբողջականություն։ Դա վաղուց էր այդպես, հիմա այդ սկզբունքը չի գործում։ Հիմա գործում է պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքը, ինքնորոշվելը ծայրահեղորեն դժվար է։ Նայեք Բասկերին, նայեք Կատալոնիային, նայեք
բազմաթիվ այլ օրինակներ արևմուտքում աշխարհում։ Նայեք շոտլանդացիներին, որոնք չափազանց քաղաքակիրթ Բրիտանիայի մաս են, իրենք էլ են քաղաքակիրթ, բայց այդ դեբատը անգամ այնտեղ կա, շատ ավելի փափուկ ձևով։ Ուրիշ հարց, որ շոտլանդացիները գնացին, քվեարկեցին անկախության դեմ առաջին հանրաքվեում, բայց հիմա ուզում են անկախանալ եւ Վեսթմինստերը Լոնդոնը դեմ է դրան։ Հա, չեն ճնշում, չեն մորթում, չեն անելու դա բնականաբար։ Կուզենք անկախանան, բայց խնդիրներ կան եւ այս համատեքստում որևէ մեկը չի ուզում ազգերի ինքնորոշումը դարձնել առաջնային խնդիր։ Հիմա մենք մեր իրավունքներից հրաժարվել ենք, ծաղրում ենք մեր ունեցած անձնագիրը։ Մենք ասում ենք, մենք չենք ծնվել որպես հանրապետություն 1921 թվականին։ Մենք ծնվել ենք Ստալինի ստորագրությամբ եւ Կավբյուրոյի կովկասյան բոլշևիկյան ապօրինի իշխանություն հանդիսացող, ոչ օրինական իշխանություն հանդիսացող բյուրոյի ստորագրությամբ եւ դրա հիման վրա Հայաստանի Հանրապետության սահմանները այս խորհրդային Հայաստանի սահմաններն են։ Այսինքն արժանապատվություն էլ չունենք այսօր։ Եվ եթե դու դա ասում ես եւ ասում ես, ինչի եմ ես ասում, որ Արցախի դրոշը փալաս է, դավաճանական կտոր է, ինչի եմ ես ասում, որ Արցախի Հանրապետությունը դա դավաճանական գաղափար է, Արցախի անկախությունը դավաճանություն է, ինչի, որտեվ չի կարող Շիրակի հանրապետություն լինել եւ ասենք, որ Շիրակի հանրապետությունը Թուրքիայի մաս է, որտեվ ասենք 20 թվականին կամ 20 թվականին 21 թվականին գրավվել է թուրքերի կողմից, հետո ազատագրվել, ուրեմն Թուրքիայի մաս է, բայց պիտի անկախանան շիրակցիները, հետո մենք կմիացնենք Հայաստանը։ Մենք հո ապուշ չենք։ Դա անթույլատրելի բաներ են, դա Հայաստանի Հանրապետություն է։ Քաղաքականություն չիմանալու արդյունք Ոչ, է, դա դավաճանական, ոչ, այդպես չիմանալ չի լինում, որտեղ մենք տարիներ շարունակ խոսում ենք այդ մասին։ Միևնույն է նույն գիծը տանում են այսօր, հա։ Ուղղակի միտքս ամբողջացնեմ նրանց համար, ովքեր չգիտեն, Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է իրավականորեն միջազգային փաստաթղթերով։ Միջազգային փաստաթղթերով, միջազգային իրավունքի համաձայն, այլ հարց, որ մենք դրա հակառակն ենք պնդել, դրա համար աշխարհը դրան չի անդրադարձել եւ ասել է ինչպես դուք եք ասում, ուրեմն թող այդպես լինի։ Այդ շրջանակներում ուրեմն Ադրբեջանինն է։ Այդպես է ստացվում, այդ դա է պատճառը։ Հիմա, երբ որ մենք դա ենք ասում ու չենք անում, ինչ ենք ակնկալում աշխարհից։ Բևերը առաջարկում է փոխել այս ամբողջ կուրսը, վերցնել այլ գաղափարական կուրս։ Այստեղ պրոպագանդիստները ռուս-թուրքական մեկ այլ թեզ են առաջ մղում, որ արևմուտքին պետք չենք, Ռուսաստանը հենց դուրս եկավ, Ռուսաստանը մեզ կպատժի, թուրքերը կգան ուտելու։ Աշխարհը այդպես չի աշխատում։ Այսօր, երբ կա հենց այս օրերին Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժման սպառնալիք եւ վտանգ, Միացյալ Նահանգները հայտարարեց եւ նախագահ Բայդենը ասաց, որ այնպիսի պատժամիջոցներ կդնեն, ասեց զորք չենք մտցնի, բայց այնպիսի պատժամիջոցներ կդնենք Ռուսաստանի վրա, ինչպիսիք երբևէ Միացյալ Նահանգները պատրաստ չի եղել դնելու։ Դա նշանակում է արդեն իսկ Ռուսաստանը այսօր ծնկի եկած է, Թուրքիան շատ ավելի ուժեղ է, քան Ռուսաստանը։ Ռուսաստանը Թուրքիայից է կախված, ոչ թե հակառակը։ Այդ պրոպագանդիստներին մոռացեք։ Դա նշանակում է, որ Ռուսաստանը ուղղակի կոչնչացնի Միացյալ Նահանգները։ Մի քանի օրում ռեժիմի փոփոխություն կլինի անգամ Ռուսաստանում, որտեղ այդ սովին եւ այդ վիճակին ռուս ժողովուրդը չի դիմանա։ Հիմա Հայաստանը պահպանելու ինսենտիվները, մոտիվացիան շատ ավելի ուժեղ է արևմուտքի համար, բայց արևմուտքը գործիքակազմ չունի անելու ավելին, քան այնինչ անում է, որտեղ կա դավաճանական ռեժիմ, որը աշխատում է բավարարելով Ռուսաստանի բոլոր պահանջները, որոնք ծառայում են Թուրքիա եւ Ադրբեջանի բոլոր պահանջներին, ընդ որում Հայաստանի ռեժիմը կատարում է նաեւ ուղղակիորեն Թուրքիայի եւ Ադրբեջանի բոլոր ուղղակի պահանջները։ Սա է իրականությունը։ Մենք առաջարկում ենք այս բանաձևերը փոխել։ Եվ մենք գիտենք, այս սա հավատալու կռահելու խնդիր չի, որ պահին մենք կամք ենք արտահայտում ազգովի, ժողովրդով կամ ժողովրդի մեծամասնությամբ, կամ մի քանի տասնյակ հազար հոգով փողոցներում, օրինակ մեր հանրահավաքներին, որ Հայաստանը պետք է ազատվի ռուսական, ռուս-թուրքական մահացու գրկախառնումից, այդ պահից սկսած Արևմուտքը սկսում է ընկալել Հայաստանը այլ կերպ, համարում է հեռանկարային եւ իր գաղափարները եւ իր սեփական շահերը պաշտպանելու համար անպայմանորեն Հայաստանին պաշտպանելու է։ Տեսեք Բելարուսի օրինակն էլ բերեմ եւ ավարտեմ պատասխանը։ Բելարուս ժողովուրդը դուրս եկավ փողոց, արտահայտեց բողոք ղեկավարության հանդեպ։ Եղան ընտրություններ։ Այսօր ինչ է ասում Արևմուտքը, ասում է, որ պաշտոնապես չի ճանաչում նախագահի լեգիտիմությունը, այսինքն պաշտոնապես եւ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները համարում են իշխանությունը զավթված Բելարուսում։ Ինչի համար, որտեղ ժողովուրդը
դուրս է եկել զանգվածաբար տասնյակ հազարներով փողոց, թեև ձախողվեց այդ շարժումը, բայց սա շատ կարևոր բան է։ Եվ սա իմիջիալոց նաև նման է մեր Վիլսոնյան իրավարար վճռին, որ ասում են ոչ մի բան է։ Այսօր պրակտիկորեն Բելարուսում իշխում է այն իշխանությունը, որը իշխում է վերջին 30 տարի, բայց արևմուտքը խորհրդանշական քայլ է կատարում չճանաչելով, որը շատ պրակտիկ հետևանքներ ունի։ Եվ վերջի վերջո արևմուտքը հասնելու է նրան, որ Բելարուսում լինելու է իշխանափոխություն։ Եվ նախագահ են ճանաչում Տիխանովսկայային, որին ընդունում են ամենաբարձր մակարդակով թե Միացյալ Նահանգներում եւ թե Եվրամիությունում։ Ժողովուրդը պիտի ոտքի կանգնի եւ մեր ժողովուրդը պիտի հասկանա մի բան, որ ինչ ինքը ուզի դա էլ լինելու է։ Ինքը ուզի ինքնասպանվել, ինչպես հիմա է ուզում, ինքը ինքնասպանվելու է։ Ուզի որ Հայաստանը չլինի, ինչը հիմա ուզում է, այդպես էլ լինելու է։ Բայց մեր ժողովրդի մեջ կա հատված, որը հասկանում է, զարթնել է կամ զարթնում է, եւ այդ հատվածը ես հուսով եմ, որ թույլ չի տալու, որ դա տեղի ունենա։ Ինձ համարում են սովորաբար վատատես, գիծ իրատես, ես ձեզ ասեմ, որ ես ինչ կանխատեսում արել եմ վատատեսական, դրանից 10 անգամ ավելի վատն է իրականացել։ Բայց մենք հաղորդումը կավարտենք լավատեսական կանխատեսումով։ Այո, եւ գալիս եմ դրան։ Այո։ Որ լավ բան լինի, սկսից դրանից հետո շատ լավ բաներ լինեն։ Այո, բայց ես շատ լավատես եմ այն հարցում, որտեվ այլընտրանք չունեմ, պիտի հավատամ դրան, որտեվ դա իմ գործի, իմ կյանքի իմաստի առանցքն է, որ մենք դուրս ենք գալու այս մահվան օղակից եւ մենք փոխելու ենք եւ դա կարող է անել միայն Բևերը այս գաղափարները առաջ տանելով եւ ժողովրդին ոտքի կանգնեցնելով։ Դե Բևերին հաջողություններ մաղթենք, միանանք այդ գաղափարներին, ժողովրդին ցանկանում եմ, որ դուրս գա այդ թմրից, որովհետեւ հիմա թմրած վիճակում է եւ ճիշտ ասեցիք, մենք բոլորս գիտենք, որ ժողովրդի իմաստունն է, ուղղակի պետք է այդ իմաստության պահը ստեղծվի, որը կարծում եմ շատ մոտ է այդ պահի եւ հետաքրքիր բան ասեցի օտարների հետ կապված, ես մի էլի Գարեգին Նժդեհի ասածներից ցիտել էի, ուզում եմ անպայման կարդալ, որ եւ վերջում ասեմ, որ ասում են հայրենիք մի սպասեք օտարից կամ ճակատագրից, եթե դուք ձեր արյունով պաշտպանելու չափ հայրենասեր չեք։ Այսինքն եթե մենք չունենք այդ հայրենասիրություն, ինչպես կարող է օտարը մեզ օգնել։ Անչափ շնորհակալ եմ Ես եմ շնորհակալ հաղորդման ձեր ներկայության համար, ես ինքս էլ շատ բաներ չգիտեի, որովհետև շատ քաղաքականացված չեմ, բայց իմ համար հայրենիքը իմ առաջին միշտ ինձ համար առաջին տեղում է եղել, որ մեզ այսպես լուսավորեցիր շատ հարցերում, կարծում եմ մեր հեռուստադիտողներն էլ շատ բաներ իմացան, որոնց մասին չգիտեին, բոլորիս մաղթենք առողջություն, իրավատեսություն եւ թող ժողովուրդը դուրս գա այն թմրից, որ կարողանանք լավ հաղթանակներ ունենանք եւ ազատ անկախ Հայաստան։ Շնորհակալություն։ Ազատ անկախ Հայաստան։